Ռուսաստանի Դաշնության նախագահական ընտրությունների մասնակցությունը վերջին տվյալներով գերազանցել է 70%-ը։ Այսօր Ռուսաստանում ընտրությունների վերջին, երրորդ օրն է։ Նախագահական ընտրությունները առաջին անգամ են անցկացվում 3 օրվա ընթացքում՝ մարտի 15-ից 17-ը։ Առաջին անգամ է նաև առցանց քվեարկելու հնարավորությունը։ Դրանից օգտվել են Մոսկվայի և ևս 28 շրջանի բնակիչներ։ Գործող նախագահ Վլադիմիր Պուտինը ևս քվեարկությանը մասնակցել է առցանց։ Նրանից բացի նախագահի պաշտոնի համար առաջադրվել են Պետդումայի պատգամավորներ Լիոնիդ Սլուցկին, լիբերալ դեմոկրատական կուսակցությունից, Նիկոլայ Խարիտոնովը, կոմունիստական կուսակցությունից, և Պետդումայի փոխոսնակ Վլադիսլավ Դավանկովը, նոր մարտիկ կուսակցությունից։ Պուտինի մրցակիցները նախընտրական քարոզարշավի ընթացքում հրաժարվել են նրան քննադատել։ Արտախորհրդարանական բոլոր տեխնացուների գրանցումը կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժել էր։ Վերջին տվյալներով ամենաակտիվ մասնակցությունը եղել է Չեչնիայում, ավելի քան 95%, ամենապասիվը Ալթայի շրջանում, 50%-ից պակաս։ Աշխարհի տարբեր երկրների Ռուսաստանի դիվանագիտական կառույցներում ռուսները հնարավորություն են ունեցել մասնակցելու քվեարկությանը։ Հայաստանում Ռուսաստանի քաղաքացիները ընտրություններին մասնակցել են Երևանում և Գյումրիում բացված տեղամասերում, քվեարկելով մինչև ժամը 20-ը։ Միևնույն ժամանակ թե Ռուսաստանում, թե աշխարհի տարբեր մասերում, այդ թվում Տալինում, Վիլնյուսում, Թբիլիսիում, նաև Երևանում ու Գյումրիում ընտրությունների ընթացքում կեսօրն առանց Պուտինի խորագրով բողոքի ակցիաներ են անցկացվել։ Դրա մասնակիցները միաժամանակ հավաքվել են տեղամասի մոտ քվեարկելու գործող նախագահի դեմ կամ անվավեր դարձնելու քվեաթերթիկը։ Ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին էր մահից օրեր առաջ Ռուսաստանի քաղաքացիներին ուղիղ կեսօրին ընտրատեղամասեր ներկայանալու կոչ արել։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության հաշվարկով Երևանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը գործող ընտրատեղամասի մոտ կեսօրն ընդդեմ Պուտինի ակցիային 12:30-ի դրությամբ մասնակցում էր շուրջ 3700 մարդ, հերթի երկարությունը 980 մետր էր։ Ընտրություններում գլոբալ խախտումների վերաբերյալ դեռևս ահազանգեր չկան։ Հարուցված տասնյակից ավելի քրեական գործերը մասնավոր խուլիգանությունների դեպքերով են։ ԵԱՀԿ դիտորդները չեն հրավիրվել դիտարկելու Ռուսաստանի նախագահական ընտրությունները։ Հայտարարվել է սակայն, որ ընտրությունները դիտարկում են 1115 դիտորդներ և փորձագետներ 129 երկրից։ Հայաստանից այդ նպատակով Ռուսաստան են գործուղվել պատգամավորներ Վահե Ղալումյանն ու Արմեն Գևորքյանը։ Ընտրությունների ընթացքը քննադատող հայտարարությամբ է հանդես եկել Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը։ Ռուսաստանում կեղծ ընտրությունները ոչ ազատ են, ոչ արդար, և դրանց արդյունքը ոչ մեկին չի զարմացնում, ասվում է տարածված հայտարարությունում։ Բեռլինը քննադատել է նաև Ռուսաստանի կողմից գրաված ուկրաինական շրջաններում քվեարկությունը, դրանք միջազգային իրավունքի խախտում որակել։ Դեռ ընտրությունների առաջին օրը մարտի 15-ին Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեգնանքով շնորհավորել էր Վլադիմիր Պուտինին նախագահական ընտրություններում հաղթանակի կապակցությամբ։ Նա մասնավորապես X-ի իր միկրոբլոգում գրել էր. Ցանկանում եմ շնորհավորել Վլադիմիր Պուտինին այսօր մեկնարկող ընտրություններում ջախջախիչ հաղթանակի կապակցությամբ։ Չկա անդիմություն, չկա ազատություն, չկա ընտրություն։ 2024 թվականի նախագահական ընտրությունները 8-րդն են Ռուսաստանի պատմության մեջ։ 2000 թվականից սկսած Վլադիմիր Պուտինը 5-րդ անգամն է հավակնում Ռուսաստանի նախագահի պաշտոնին։ 71-ամյա նախագահը ընտրություններում կրկին առաջադրվելու հնարավորություն է ստացել 2020 թվականի սահմանադրական փոփոխությունից հետո։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը քվեարկության առաջին արդյունքները կսկսի հրապարակել Հայաստանի ժամանակով ժամը 22-ից, բոլոր շրջաններում ընտրատեղամասերի փակումից անմիջապես հետո։ Նիկոլայ Ավետիսյան, Վարդան Հարությունյան, Կիրակ Նորյալ ուրեր։